53 հանրակրթական դպրոցներից տեղահանվեցին եւ Հայաստանի Հանրապետության տարբեր ուսումնական հաստատություններում տեղավորվեցին 2000-ից ավելի աշակերտներ։ 350-ից ավելի հիմնական աշխատող մանկավարժներից ընդամենը աշխատանքի էր տեղավորվել 90-ը, 90-ից 60-ից ավելին ժամանակավոր աշխատանքի են տեղավորվել, ֆիզիոլոգիական արձակուրդի եւ այլ տարբեր ժամանակավոր աշխատատեղերը տեղավորվել էին, մեծամասամբ նույնիսկ ոչ մասնագիտական ուրեմն աշխատանքով, 31 հոգի ընդամենը դպրոցներում հիմնական աշխատանքի են անցել, բայց երբեմն այնպիսի իրավիճակներ են եղել, նույնիսկ երեխաները մի քանի դպրոց են փոխել, որպեսզի կարողանան հարմարվել։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության Քաշաթաղի շրջանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի բաժնի վարիչ Վարդուշ Մովսիսյանին։ Բարև ձեզ, Տիկին Մովսիսյան, շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Մովսիսյան, նախ առնանք հետադարձ հայացք նետենք 2020 թվական այդ չարաբաստիկ օրերը, արդյունքում նոյեմբերի 9-ից հետո հայտնի համաձայնագրից հետո Քաշաթաղի շրջանի բնակիչների մեծ մասը կարելի ասել, հա, բռնի տեղահանվեցին իրենց օջախներից եւ բնակություն հաստատեցին Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, Երևան քաղաքում, հա, արդյունքում ուզում եմ խոսենք կոնկրետ ձեր ոլորտի վերաբերյալ, հա, արդյունքում որքան կրթական հաստատություններ, դպրոցներ, մշակութային օջախներ, հա, սպորտի հետ կապված ինչ որ օջախներ մնացին օկուպացված տարածքներում եւ որքան ուսուցիչ մնացին ըստ էության գործազուրկ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից սանձազերված պատերազմի հետևանքով եւ նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարության համաձայն Քաշաթաղի շրջանի տարածքը ցավոք սրտի հանձնվեց Ադրբեջանին, մի մասը մինչև պատերազմի ավարտը հարավային թևի ուրեմն տարածքը օկուպացվել էր, գրավել էր Ադրբեջանի զինվաճուրերի կողմից, իսկ հյուսիսային թևը պատերազմի հետո նոյեմբերի 9-ի համաձայնագրով վերադարձվեց Ադրբեջանին։ Ուրեմն մինչև պատերազմը Քաշաթաղի շրջանում գործել է 53 հանրակրթական ուսումնական հաստատություններ, իսկ եւ 4 նախադպրոցական կրթական հաստատություն, 1 գրադարան քաղաքային գրադարան Բերձոր քաղաքում, արվեստի դպրոց Բերձոր քաղաքում որոշ մասնաճյուղերով, Բերձորի մարզադպրոց ելի մասնաճյուղերով գործում էր նաեւ յուղական համայնքներում, եւ 1 թանգարան, երկրագիտական թանգարան Բերձոր քաղաքում։ Ըստ էության 53 հանրակրթական դպրոցներից տեղահանվեցին եւ Հայաստանի Հանրապետության տարբեր ուսումնական հաստատություններում տեղավորվեցին 2000-ից ավելի աշակերտներ։ Եվ ուսուցիչների մինչև պատերազմը ուսուցիչների քանակը Քաշաթաղի շրջանում կազմել է 550-ից 600 ուսուցիչ, որոնցից իրականում մի մասը հիմնական աշխատողներ էին, բայց մասնագետի պատճառով, հատկապես յոգական բնակավայրում մասնագետի բացակայության պատճառով, երբեմն նաև նախարարության թույլտվությամբ ուսուցիչներ էին ոչ մասնագետներ, նախարարության ստուգարկի արդյունքում թույլտվություն էին ստանում եւ դասավանդում էին, բացը լրացնում էին այդ ձևով։ Ուրեմն եւ նաեւ թոշակառու մանկավարժները, որոնք շարունակում էին ժամանակավոր աշխատել, պատերազմից հետո մինչև ուսումնական տարվա ավարտը այնուամենայնիվ ժամանակավոր աշխատանքի ընդունված ուսուցիչները շարունակեցին բարձրատրվել մինչև մարտ ամիսը լրիվ աշխատավարձի չափով, իսկ մարտ ամսից հետո կառավարության որոշման համաձայն հարկարդիր պարապուրտի գումարով հունիս ամսին ժամանակավոր պայմանագրային աշխատողներ ազատվեցին եւ ըստ էության 370-ից ավելի հիմնական աշխատող ուսուցիչ շարունակեց հարկադիր պարապուրտի 50%-ի չափով գումար ստանալ եւ 2022 թվականի ապրիլին որոշում կայացվեց կազմակերպությունների լուծարման վերաբերյալ։ Ըստ էության այս երկու տարիների ընթացքում բավականին դժվարությունների ենք հանդիպել Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի տեղավորվելու առումով, որոշ դեպքերում
խնդիրներ էր առաջանում թափուտեղերի մրցույթների հետ կապված եւ դա վերջին վերլուծության արդյունքում դա արվել է իմ կողմից 2022 թվականի հունիս ամսին Քաշաթաղի շրջանի 350-ից ավելի հիմնական աշխատող մանկավարժներից ընդամենը աշխատանքի էր տեղավորվել 90-ը, 90-ից 60-ից ավելին ժամանակավոր աշխատանքի են տեղավորվել, ֆիզիոլոգիական արձակուրդի եւ այլ տարբեր ժամանակավոր աշխատատեղերը տեղավորվել էին, մեծամասամբ նույնիսկ ոչ մասնագիտական ուրեմն աշխատանքով 31 հոգի ընդամենը դպրոցներում հիմնական աշխատանքի են անցել ներողություն 31-ը դպրոց հիմնական աշխատանքի են անցել ոչ բոլորը ուսումնական հաստատություններում տարբեր նաև կառույցներում են կազմակերպություններում են ընդունում աշխատանքի ըստ էության պատկերը բավականին այսպես հա պատկերը ըստ էության դառնում է որ հարցը մնում է դեռևս խնդրահարույց եւ դրա համար նաեւ երբ որ որոշում էր կայացվելու ծառման նաեւ մեր կողմից խնդրանքի տեսքով ներկայացվեց Արցախի կառավարություն եւ ըստ էության ընդառաջեց Արցախի կառավարություն եւս 6 ամսով երկարաձգեց ուսուցիչների վարձատրման այդ հարկադիր պարապուրթի գումարով վարձատրման այդ process-ը այժմ նորից էլի դեկտեմբերի 30-ին կանգնած ենք նույն խնդրի առաջ ըստ էության այս 350-ից ավելի ուսուցիչներ մնալու են առանց աշխատանքի, նույնիսկ ժամանակավոր աշխատանքով չապահովված։ Հարցը նորից բարձրացվել է Արցախի կառավարություն, ըստ էության որոշումների մասին դեռ ինձ թվում է վաղ է խոսել, ընթացքում կպարզվի, ինչ մեխանիզմով է հնարավոր հարցը ընդհանուր կարգավորում։ Տիկին Մովսիսյան, տեսեք Հայաստանի Հանրապետության կառավարությունը նաև ատեստավորման հետ կապված խնդիրն է բարձրացնում, կարողանում են Արցախի Հանրապետության, հա, մասնավորապես Քաշաթաղի շրջանի ուսուցիչները այդ ատեստավորման գործընթացից օգտվել այդ փուլերը։ Քանի որ դեռ շարունակում են հանդիսանալ նո Քաշաթաղի շրջանի դպրոցների աշխատողներ, ըստ էության չեն դիմում։ Իսկ ի պատիվ Քաշաթաղի շրջանի մանկավարժների ասեմ, մենք իրականում ունենք բազմաթիվ հրաշալի մասնագետներ, ովքեր մրցունակ են Հայաստանի Հանրապետության ցանկացած մարզի, քաղաք Երևանի դպրոցներում աշխատելու համար։ Ես ուրախությամբ նշեմ, որ պատերազմի ավարտից անմիջապես հետո 26 աշակերտ 80 շրջանավարտից 26 աշակերտ ամբողջ Քաշաթաղի շրջանից իհարկե դպրոցներ կան 1-2 շրջանավարտներ են ունենում 26-ը ընդունվեցին 2-3 ամիս դպրոց չհաջախելով այդ ստրեսային վիճակներից հետո ընդունվեցին բարձրագույն ուսումնական հաստատություններ արկա ուսուցմամբ 20-ից ավելի աշակերտ ընդունվեց հերակա ուսուցման համակարգում սովորելու դավակայում է Քաշաթաղի շրջանի մանկավարժների ստացավ բարձր որակների մասին եւ 26-ից 11-ը նույնիսկ անվճար համակարգում են ընդունվել, որի համար ես իհարկե առիթը բաց չեմ թողնում երբևէ շնորհակալություն հայտնելու Արցախի մեր բոլոր ուսուցիչներին եւ այս տարի նույնպես հետաքրքիր զուգադիպությամբ այս տարի նույնպես 26 աշակերտ ընդունվել է շրջանավարտ, ընդունվել է բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Ցավոք սրտի այս տարի 1 աշակերտ ենք ունեցել անվճար ընդունված, բայց ես վստահ եմ, որ սովորելու ընթացքում մեր աշակերտները բոլորն էլ իրենց գիտելիքներով բարձր առաջադրության շնորհիվ անվճար համակարգ են ընդգրկվել։ Տիկին Մովսիսյան, հիմնականում ի՞նչ խնդիրների հետ են բախվում այստեղ աշակերտները, խոսենք նաև աշակերտների մասին, հա, ի՞նչ խնդիրների հետ են, ի՞նչ անհարմարությունների հետ են բախվում։ Սկզբնական շրջանում իհարկե բազմաթիվ իրավիճակների հետ ենք առնչվել, ամենասկզբում աշակերտների տեղավորելու հետ լիցենզավորման հետ կապված խնդիր էր առաջացել, իհարկե, բայց Արցախի Հանրապետության կրթանախարարության միջնորդությամբ Հայաստանի Հանրապետության կրթանախարարության ուրեմն այս ակտիվ աշխատանքի շնորհիվ կարողացանք այդ հարցը կարգավորել եւ բոլոր դպրոցներին, դպրոցները, որ լիցենզավորման խնդիր ունեին, տեղահանված բոլոր երեխաներին տեղավորեցին դպրոցներում։ Իսկ հոգեբանական առումով երեխաները բավականին դժվար հարմարվեցին, իրականում կան դպրոցների կան
այնպիսի դպրոցներ, որոնք արժե գովեստի խոսքեր ասել, շատ ջերմ ընդունելություն են կազմակերպել երեխաների, տեղահանված երեխաների համար, նրա համար շնորհակալություն բոլոր այն դպրոցներին, ովքեր որոնք կարողացել են երեխաների համար ստեղծել այնպիսի միջավայր, որ կարողանան ինտեգրվել իրենց նոր միջավայրին, բայց երբեմն այնպիսի իրավիճակներ են եղել, նույնիսկ երեխաները մի քանի դպրոց են փոխել, որպեսզի կարողանան հարմարվել. Հիմնականում չէին նույնիսկ չէին ցանկանում դպրոց հաճախել, մենք բազմաթիվ երեխաների և ծնողների հետ խոսել ենք. Խնդիրը աշակերտների փոխհարաբերությունների մեջ էր, թե ավելի շատ ուսուցիչ աշակերտ այդ փոխհարաբերությունները։ Երկու տեսակի դեպքերն էլ ըստեյության լինում էին, բայց հիմնականում երևի աշակերտների տենց միջավայրը մի քիչ տարբերվում է անկախ ամենից, ես չեմ ուզում խիստ տարանջատել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դպրոցները, բայց Քաշաթաղի դպրոցներում մթնոլորտը մի քիչ այլ էր, մի քիչ ավելի անմիջական, մի քիչ ավելի ջերմ մտերմիկ էր, և դրա համար երեխաները մի քիչ անսովոր իրավիճակում էին հայտնվում, բայց հիմա Փառք Աստծո մենք լավ, այդպես երեխաները արդեն լավ արձագանքներ ենք ստանում, անցած ուսումնական տարվա ընթացքում մեր 4 աշակերտն է, աշակերտ Սյունիքի մարզում, 4-ը մրցանակային առաջին տեղեր էին գրավել, օլիմպիադաների, առարգական օլիմպիադաների դպրոցականների, և 2-ը մասնակցել էին հանրապետական փուլին, նրանցից մեկը նախարարի կողմից պատվոգիր էր ստացել, իսկ մի աշակերտ, Նարե Հարությունյանը, Սիսյանի, եթե չեմ սխալվում, թիվ 4 դպրոցի աշակերտներից ավագ դպրոցի, Հայաստանի Հանրապետությունում պատմություն առարկայից գրավել է մրցանակային առաջին տեղ։ Նրանք բոլորը վկայում են Քաշաթաղի շրջանի մանկավարժների կատարած աշխատանքի, նրանց որակների մասին։ Տիկին Մովսիսյան, 350 ուսուցիչների մասին խոսեցինք, դրանց մեջ ներառված էին նաև Արցախի և ներառություն Աղավնոյի և Բերձորի ուսուցիչները ևս, ովքեր որ ըստ էության այս տարի։ Ոչ, խոսենք նաև Աղավնոյում և Բերձորում, հա, որքան ուսուցիչներ կային և այսօր նրանց ճակատագիրը ինչպիսինն է։ Ուրեմն պատերազմի ավարտից հետո, ինչպես գիտենք, Աղավնո, Բերձոր և Սուս ճանապարհի վրա գտնվող բնակավայրերը մնացին մեր վերահսկողության տակ, և շատ արագ նորից վերակազմակերպվեց Աղավնոյի միջնակարգ դպրոցի վերաբացումը, այսպես ասենք, երբ ամիս դադարել էր գործելուց, այստեղ ճիշտ ասած դպրոցը, շենքը բավականին վատ վիճակում էր գտնում, նորից վերանորոգման աշխատանքներ տարվեցին, և ի պատիվ Աղավնոյի դպրոցի և համայնքապետի ջանքերի հունվար ամսին հնարավոր եղավ դպրոցը նորից գործարկել։ Հիմնականում բոլոր ուսուցիչները նորից վերադարձան Աղավնո, 55-ից ավելի աշակերտ, սկզբնական շրջանում 30, բայց հետո հաջորդ ուսումնական տարին, այս ուսումնական տարին 55-ից ավելի աշակերտ արդեն ունեինք Աղավնոյի միջնակարգ դպրոցում, որոնցից 20-ը Բերձորից էինք տեղափոխում, և Աղավնոյում շարունակեց գործել նաև արվեստի դպրոցը, Աղավնոյի աշակերտները նաև ընդգրկվեցին արվեստի դպրոցում սովորելու, ըստ էության ցավոք սրտի կարճ տևեց, և բոլորս հայտնի է, որ այս տարի օգոստոս ամսին Աղավնոյի, Բերձորի և Սուսի բնակիչները, այդ թվում նաև ուսուցիչները, աշակերտները, այս 55 աշակերտներ բնականաբար տեղափոխվեցին, նորից նրանց տեղավորեցին Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրում, նաև Արցախում երեխաների մի մասը նաև տեղափոխվեցին Արցախ, դպրոցի տնօրենն էլ Պողոս Աղաբեկյանն նույնպես ընտանիքով տեղափոխվել է Արցախ, երեխաները հաճախում են Ստեփանակերտի թիվուտ միջնակարգ դպրոցը։ Տիկին Մովսիսյան, առադառնանք նաև Քաշաթաղի ուսանողների խնդիրներին, հայտնի է, որ Արցախի կառավարությունը առկա համակարգում սովորող ուսանողների բարձավճարների 50% փոխհատուցում է իրականացնում, ինչ իրավիճակ է հեռակայում սովորող ուսանողների հետ կապված խնդրի, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը որքանով է կարողանում աջակցել ուսանողների այդ բարձավճարների հետ կապված խնդիրը, քիչ թե շատ այսպես բարելավելու ուղղությամբ։
Սկզնական շրջանում, երբ որ տեղա փոխվել էին, տեղահանվել էին բնակիչները, բավականին լուրջ խնդիր էր առաջացել ուսանողների վարձավճարների տրամադրման համար, Արցախի կառավարությունը պատերազմից անմիջապես հետո իր վրա վերցրել է նույնիսկ ամբողջ ուսանողների առկա սովորող ուսանողների ուսման վարձի ամբողջության փոխհատուցումը. Իսկ նախորդ ուսումնական տարում կառավարության որոշմամբ առկա միայն առկա սովորողների 50%-ի չափով, բայց մի քիչ ավելի ուշ, ապրիլ ամսին նաև կառավարությունը որոշում ընդունեց քոլեջներում վճարովի սովորող ուսանողների, տեղահանված ուսանողների ուսման վարձերի էլի 50%-ի չափով փոխհատուցման պարտավորությունը, դրանք իրականացվել է, իրականում դա էլի շնորհակալության արժան է Արցախ կառավարության կողմից, բավականին մեծ, այսպես, աջակցություն է, բայց խնդիրը բաց է մնում հերակա ուսուցման ուսանողների, որևէ կերպ չփոխհատուցվում, խնդիրը բաց է մնում հերակա ուսուցման համակարգում սովորողների համար, որի դեպքում նույնիսկ բուհերի կողմից կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որևէ կերպ զեղճային համակարգ չի ներդրվել տեղահանվածների համար, որով որ մի որոշ չափով կմեղմացներ, հատկապես առաջին, երկրորդ կուրսի ուսանողները, որոնք դեռ աշխատանքի տեղավորվելու այդպես առանձնապես հնարավորություն չեն ունենում, նրանց որոշակի աջակցություն, կարծում եմ անհրաժեշտ է, եւ ընդհանրապես ես նույնիսկ առաջարկություն էի ներկայացրել Արցախի կառավարություն նախարարություն կրթության նախարարի նամակով դիմել էի, որ քանի որ Հայաստանի Հանրապետությունում միջնակարգ կրթությունը պարտադիր է, ըստ էության կարելի է նաև դիմել Հայաստանի կառավարությանը գոնե քոլեջների ուսանողների ուսման վարձի փոխհատուցման համար, դա մեծ թիվ չի կազմում, եւ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեմ չեր լինի այդ գումարը փոխհատուցելու, ամեն դեպքում ես հիմա էլ հակված եմ այն մտքին, որ գոնե քոլեջների ուսանողների ուսման վարձի այդ փոխհատուցման իրականացվի Հայաստանի Հանրապետության փոխհատուցումը, հաշվի առնելով, որ հենց Հայաստանում է միջնակարգ Արցախում հիմնական կրթությունն է պարտադիր, իսկ Հայաստանի Հանրապետությունը միջնակարգ կրթություն, այսինքն երեխան 9-րդ դասարան ավարտած, ընդ որում բավականին մեծ թվով երեխաներ հրաժարվում են դպրոց հաճախելուց եւ քոլեջներ հաճախելու համար էլ համապատասխան դրամական միջոցներ չեն ունենում, դրա համար հարցը լուծելու համար, որպեսզի եւ պարտադիր կրթությունից չզրկվեն, այսինքն այդ երեխաները համարվում են դպրոցից խուսափող կամ կրթական համակարգից պարտադիր կրթական այդպես համակարգից խուսափող, եւ ինձ թվում է Հայաստանի Հանրապետությունը այստեղ անելիքներ ամեն դեպքում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը այստեղ անելիքներ ամեն դեպքում ունի։ Տիկին Մովսիսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ առադառնանք նաեւ թե Քաշաթաղի շրջանում, հա, ընդհանուր առմամբ որքան պատմամշակութային արժեքներ են մնացել օկուպացված տարածքներում, եւ այդ ուղությամբ ինչ է արվում Արցախի Հանրապետության կրթության նախարարության եւ այլ համապատասխան գերատեսչությունների կողմից, ինչ տեղեկատվություն կարող եք մեզ փոխանցել այս պահին։ Անկեղծ ասած, մշակույթի բնագավառը բոլորովին վերջերս եմ ես սկսել այսպես տիրապետել, զբաղվել եմ միայն կրթությունով, միավորման վերակազմավորման արդյունքում էի դեռ սկսել եմ աշխատանքներ տանել մշակույթի բնագավառի հետ համակարգելով էլ, բայց ըստ էության Քաշաթաղի շրջանը բոլորս էլ գիտենք, որ եղել է պատմական Հայաստանի Սյունիքի եւ Արցախ նահանգների մաս, եւ Արցախի Քաշաթաղի շրջանի տարածքում ուրեմն գտնվում են բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ, եկեղեցիներ, եւ որ ամենանշանավոր եկեղեցին, որը 4-րդ դարի կառույց է, բազիլիկ եկեղեցի, Ծիծեռնավանքի եկեղեցին է, որը ըստ էության անցել է թշնամու վերահսկողության տակ,
Nu bezori, e gheții nespahin, ci gheții de ceacata, haitnici, baiți ce am cartul în urș, adrebeceani pe omis pe șap, la verea bermu, cheder se vor, bezori, e gheții sunt încat mam, nu tasna, eu ce ror dari, tasna, veți ror dari, tasna, hinger ror dari, e gheții nercan, arța, cașta, șurțani, am boș, dar ați co. E sau sărti, ți te navanc, nerca, îți spune, adrebeceani, nerico, omis, vorbesc, avana can, e gheții. Արցախի հանրապետության կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության կողմից աշխատանքներ տարվում են միջազգային ասպարեզներում բավականին որում հաջողություններ կան գրանցված որպեսզի կարողանան պահպանել թեկուս ճնամու վերահսկողության տակ անցած պատմամշակութային հայկական պատմամշակութային կոթողների հայկական լինելը Շնորհակալ եմ Տիկին Մովսիսյան, հետաքրքիր և բազմաժանր զրույցի համար։